Եթե մենք լավ ունենայինք 8 հատ ջրի մեքենա, եսիմ 40 հատ բան, տեխնիկայի միջոցներ, որ բան անում, որ պայքարում ենք բան, բանի դեռ չեն անցնում են։ Մենք պետք է ունենք փապուշներ, որ 20-30 հազար փապուշ կրակեցինք օդ։ Չէ, գոհերը դուբինկա։ Այդ հազարը մի, որ ունենք լավ դուբինկա, դուբինկա չունենք, չէ, երկն ոչ մեկին։ Ջրով կարելի է ամբողջ ժողովրդին, ինչ ժողովրդ է, 15,000 ժողովրդ է, կամ ընդամենը 300-500 հոգին էլ կատարած կամ հազարը։ 1000 ժողովրդի դեմ ի՞նչ է, 8 հատ մեքենա էլ ջրի բանանում, երջանում, թաթանում, դիրմատուն չորանալու։ Եթե չես կարում արտանդերությունը աշխատացնես, գոնե 8 հատ պետքա ջրի մեքենա ունենաս դրա համար, որ չես կարում աշխատացնես բյուջեն, ասենք գործազուրկ կա, այսքան գործազուրկ, այսքան ջրի մեքենա։ Դուք պետք է գրագիք, մենք պետք է գրագինք, մենք ոնդեր ենք, մի 50-100 պտրան սպան ենք։ Ես շատ գոհ եմ արդյունքներից։ Եթե գոնե 800 մարդ սպանես, ճիշտ է։ Ճիշտ է, ես մարդ սպանվել, ինձ կեսը վիրավոր, ավելի շատ վիրավորվել, գնաս իրա գործի։